աստվածը կանչուր հանգարծ այդ օրը չկա, որ իրենք է ծխալը կանը։ Հիմա դրա համար չէ ավելի շատ ուզում կարծի կարտահայտել, ուզում եմ քննարկենք, թե ինչ տարբերակներ ունենք մենք։ Այսինքն այսօր հանրությունը մեզնից քայլեր է սպասում։ Ես կարծում եմ, որ մինչ կառավարությունը կոնկրետ քայլեր չի արել, այսինքն դա կլինի, այսօր օրինակ ասենք ինչ-որ վարչապետը տենց կոչ արեց, բայց կոնկրետ քայլերի մասին ենք խոսում, այդ վատագույն քայլերի մասին ենք խոսում, որ գոնե բամբասանքի մակարդակով երկու ամսա պատտվում է մեր շուրջը, որ պիտի ոստիկաններ գան կամ ու գնան, չգիտեմ, հա, հիմա ասենք պատկերացնենք, որ այդ ոստիկանները գալիս են, մեր քայլերը պիտի քննարկենք, ու հետո այնպես թաքուն քայլեր չէ, էլի։ Մենք ի սկզբանե պայքարի սկզբից հայտարարել ենք, որ որտեգրում ենք պայքարի խաղաղ եւ ոչ բռնի ձևը։ Ուստի դրա մեջ ասենք մտնում են գործադուլները, դասադուլները ու ոչ միայն Հայաստանը։ Դրա մեջ մտնում է կոպիտ ասած մեծ զորահավաքը, այսինքն եթե մենք ունենք պոստեր պայմանական, մենք հայտարարում ենք զորահավաք ու կապչունի Հայաստանի ցայրից կամ Սփյուռքից, մարդիկ միանում են մեզ ամուսարում հսկողությունը ավելի ամրապնդելու համար։ Այս տեսակետները մենք բոլորս պետք է ունենանք իրար հետ քննարկած, որպեսզի ցանկացած սցենարի դեպքում մենք իմանանք մեր անելիքները։ Օրինակ ես ունեմ երկու որդի, եթե ասենք կառավարությունը քայլ ձեռնարկի, ի որդիները դպրոց չեն գնալու։ Այդի դառնալու է խաղաղ պայքարի ձև, իրանք դասադուլ են անելու։ Ես աշխատում եմ ինչ-որ միտեղ, ես գործի չեմ գնալու։ Հիմա ասենք հարցը առաջանում ձեր պատրաստակամությունը։ Ձեր պատրաստակամությունը։